παράλληλη. Բայց ի՞նչ է կարելի։ Դե ո՞նց են քծում։ Չի կարելի։ Բանդը ո՞նց են քծում։ Չի կարելի, քծում ենք։ Давай го. Ещё раз. Подсхи. Мне надо с баней вот. Все, уже все, выиграл. Опять? Марина же выиграл гор. Честно, честно. Все, опять. Все, все, ноги же. Ну, а ты будто бы быстренький айдешь. Еще маска, банча маска. Հոգուս մա գորի ունեմ ասկնային կարի։ Էլ մի աստա, ինա դե անո։ Սյո, մալադես։ Մալադես։ Նա վաղջին են է։ Canım böyle ki nuştur, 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 bakalım baktı. Canım böyle nuştur. Gur, davay! Չէ, նի ընգա, հա, դե հարցում, աշիվ չեր. Ո՞նց աշիվ չեր. Աշիվ չեր, ոտերը մնացել էր ստեղ դեր. Արենի հաղթեց, հայիտ։ Աստվաշ ջան իմ բոլիքի հետ դեր ուշտեր իմ բոլիքի կաղան հաղթեց։ Գորի, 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 դվայ, մալադես։ Հայջան շուտա։ Դեր ծավտուր, ուղ։ Դեր ծավտուր, իր եսում նստելի բոլ։ Մենք չի ոգևորին, որ ոգևորին, ես տնկողում գորի գիտ սապտում, տնոշի է տկարով, ես տնկողակ ոգևորին, զարը մինք ես գորնակ ոգևորին, մային ամել ասետ է մարդ մել ասետ, ձերի դխիտին ապտվեք, ինքորը, Горик, горик, давай! Гор, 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 давай, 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 давай! Все! Все!